Հետևաբար Իսրայելի գործողությունները, որը որ հստակ ընդգծում է, թե իսրայելական պետությունը ինչ տեխնոլոգիական առնչթաց եւ գերակայություն ունի Իրանի Իսլամական Հանրապետության հանդեպ, սա աննախադեպ է, զուգորդված գործողություններ, հատուկ ծառայությունների, օդուժի եւ տեխնոլոգիաների, որոնք որ մենք տեղի ականատես եղանք, ուղղակի ջախջախիչ հարված հիշեցրեց, որտեղ գլխավոր շտաբի բարձրաստիճան հրամկազմի զգալի հատվածը ոչնչացվել է հենց թիրախային խոցումների միջոցով, այդ թվում նաև տեղում գործողությունների միջոցով։ Այդ ահռելի քանակության վնասը, որ թե գիտնականների մակարդակում պատճառվեց Իրանի Իսլամական Հանրապետությանը, թե նաև հումանիտար քաղաքացիական նշանակության շենք շինությունների խոցումը հստակ ցույց է տալիս, որ Իրանը որպես պետություն, որպես տեխնոլոգիական առումով ներուժ զգալի զիջում է Իսրայելի եւ հավաքական արևմուտքի պոտենցիալին։